Ես կարող եմ հետևյալ ասել, որ պատգամավոր Արմեն Չարչյանի առողջական վիճակի վերաբերյալ ուղիղ պատասխանատվություն, բացի այս խայտառակ վիճակից, որը մենք ունենք իրավապահ համակարգում, կրում է ուղղակիորեն նաև հենց առողջապահության նախարարը։ Պարզաբանեմ, ինչումն է իրավիճակը։ Ես խոսել էի գործընկերոջս Էրիկ Ալեքսանյանի հետ, եւ ինչ ենք պարզել։ Փաստորեն դատարանի կողմից գրություն է հասցեագրվում առողջապահության նախարարին, խնդրելով, որպեսզի դուք տեղյակ եք առողջական վիճակի վերաբերյալ Արմեն Չարչյանի նշանակվել է փորձաքննություն, պարզելու առհասարակ համատեղելիությունը իր առողջական վիճակի կալանքի հետ։ Առողջապահության նախարարը մինչ օրս չի արձագանքել այդ գրությանը։ Սա, գիտեք, ոչ միայն մասնագիտական տեսանկյունից խայտառակություն է, սա ուղղակի լկտի վարքագից է կարգավիճակին եւ պաշտոնի նկատմամբ։ Խոսքը գնում է մոտ գրեթե 1 ամսվա մասին, որ առողջապահության նախարարը չի ցանկանում արձագանքել իր ուղղակի պարտականության կատարմանը։ Սա նաև ուղղակի մարդկայինորեն իմ համար անհասկանալի է։ Գիտեք ինչն է հարցը, այստեղ ոչ մեկ չի ասում, դե իմ ասեք անհամատեղելի է։ Այստեղ նրա մասին է, որ ուղղակի կատարեք ձեր պարտականությունը, որոշեք համատեղելի է թե անհամատեղելի։ Դատարանը Հայաստանի Հանրապետության անունից հանդես եկող պահանջ է ներկայացրել առողջապահության նախարարությանը։ Կառավարության որոշման խնդիր էլ չկա, ուղղակի այդ հանձնաժողովը պետք է տա եզրակացություն։ Փաստաթղթերը ուսումնասիրելով, իդեպ ես մասնագետ չլինելով, ինձ համար ակնհայտ է, որ այստեղ անհամատեղելիություն կա կալանքի հետ, որովհետև տնից տեղից հեռու թող ոչ մեկի մոտ, ձեր, մեր հայրենակիցներից ոչ մեկի մոտ թող չլինի շաքարի աստիճանը այնքան բարձր, ինչքան Արմեն Չարչյանի մոտ է։ Դա պարզից պարզ է, որ դա առաջացնում է անհամատեղելիություն, բայց իրավիճակը այն է, որ առողջապահության նախարարը, իմանալով, որ Արմեն Չարչյանն էլ հենց նույն առողջապահության ոլորտի մարդ է, մեծ ավանդ ունեցող, ի վերջո առողջապահության որոշ ուղղվածության ձևավորման մեջ էլ շատ մեծ ավանդ ունեցող մարդ է։ Այդ պայմաններում ո՞նց դու լինես անգործության մեջ։ Ոչ մեկ չի ասում X-ը կամ Y-ը արա, ուղղակի գործը տարա, բայց դա չի էլ անում։ Գիտեք, ես ձեզ այսպես տեղեկացնեմ, մենք նաև ամբողջական տեղեկատվություն եվրոպական բոլոր կառույցներին տրամադրել ենք, մենք նաև բոլոր այն հանդիպումները, որոնք ունենում ենք դեսպանների հետ, եւս տեղեկացնում ենք, մենք նաև իհարկե փակագծերը բոլոր չեն բացի, բայց որոշակի նույնիսկ համաձայնության տարեր այդ անձանցից ստանում ենք մեր գնահատականների հետ կապված, որ իրականում Արմեն Չարչյանի նկատմամբ տեղի է ունենում քաղաքական հետապնդում, ընդհուպ մինչև քաղաքական հաշվե հարդարի տարեր են մեջը պարունակվում, այսինքն ինչ է, որ անձը ընդդիմադիր դիրքերից է հանդես եկել, իրան պետք է ամեն ձև կալանքի տակ պահեն։ Էլ չեմ խոսում նրա մասին, որ մենք դուք ձեր հարցադրման մեջ այնքան ճիշտ ձևակերպեցիք, մենք խոսում ենք պատգամավոր Արմեն Չարչյանի մասին։ Դուք տեսել եք ազգային ժողովում նիստ լիներ, որտեղ որոշվեր Արմեն Չարչյանին ազատությունից զրկելու համաձայնություն տալիս են, թե ոչ, և մարդիկ կողմ կամ դեմ քվեարկեին դրա վերաբերյալ, չեք տեսել։ Այս խայտառակ վիճակը ի վերջո պետք է ունենա իր ավարտը, ամոթ է իսկապես, սա ժողովրդավարություն սկզբունքը ամրագրած երկիր է իր սահմանադրության մեջ, այլ արձ է, որ մենք գտնվում ենք բռնապետության մեջ, բայց բռնապետությունն էլ ձև ունի։ Տարբերակներից մեկը դա է, վստահ եմ, որ քննարկում է նաև այդ տարբերակը։ Ես կարող եմ ասել, որ մեր կողմից շատ ծեղմ ժամկետներում ներկայացվել էր դիմում սահմանադրական դատարանին պատգամավորի կարգավիճակի և պատգամավորի անձեռմխելիությունը նման լկտի ձևով խախտելու վերաբերյալ։ Սահմանադրական դատարանը, սա որպես դրական բան պետք է նշեմ, բավականին արագ է նիստը նշանակել, խոսքը գնում է դեկտեմբերի 6-ի մասին, և կարող է դեկտեմբերի 6-ին լինել որոշում, բայց ես ուրիշ բան եմ ուզում հասկանամ, նույն իրավապահները, նույն այս ամբողջ պատմության մեջ առնչություն ունեցող սուբյեկտները, իրենք չեն պատկերացնում հետևանքը, երբ թե սահմանադրական դատարանը արձանագրի այն պարզ ճշմարտությունը, որ չէին կարող նման գործողություններ անել, որ պատգամավորին առանց ԱԺ համաձայնությամբ չէին կարող կալանավորել։ Դուք հասկանում եք, չէ՞, որ ինչ պատասխան Այստեղ իդեպ ընտրական օրենսգիրքն էլ չի, որտեւ նույն կենտրոնական ընտրական հանձնաժողովը պատգամավորներից մեկ այլի նկատմամբ, երբ դատախազությունը գրությամբ դիմել էր ԿՀ-ին, ասում էր թողեք քրեական գործ արուցեմ, ԿՀ-ն արդեն ժամկետը, քանի որ մանդատների վերաբերյալ որոշումը կար, արդեն իսկ, բայց ազգային ժողովի նիստը չկար։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը արձանագրել էր, որ արդեն կարգավիճակի փոփոխություն կա, ես էլ նման հարցերին չեմ կարող անդրադառնալ։ Դատախայությունը գիտի ԿՀ-ի այս որոշման մասին։
Այսինքն նույն ընտրական օրենսգիրքը չի գերակայում սահմանադրությունից։ Սա գիտեն բոլորը։ Այստեղ խնդիրը այն է, որ Արմեն Չարչյանը կալանավորված է զուտ ելնելով դատախազության մեկնաբանությունից։ Դատախազությունը տենց է որոշ է, այն կարելի ասել ամեն ձև այդ իր մեկնաբանությունը տանում է առաջ։ Նույնիսկ Մխիթարյան Ռուբիկը վերաքննիչ քրեական դատարանի դատավոր չպաշտպանեց դատախազների մեջ հարցը։ Ասեց անձեռմխելիության հարցին ես չեմ անդրադառնում։ Գիտակցելով, որ եթե անդրադառնալու նման աբսուրդ դիրքորոշումը, որ ունի դատախազությունը վերահաստատեր, հետագայում հարցեր չէ առաջանալու։ Դա էլի դեպ Գայիկ Ջանգիրյանը չէ ասաց, որ նման հարցերը կարող կարգապահական վարույթի հարցեր դառնալ։ Գագիկ Ջանգիրյանը իր հենց հայտարարությամբ նշեց, որ պատգամավորի անձեռմխելիությունը գերակայող է նույնիսկ դատավորի անձեռմխելիությունից։ Ստեղ հասկանեք, ստեղ ուղղակի իրավական մի տաժ նույնիսկ չկա։ Արմեն Չարչյանը փաստացի ոչ միայն ապօրինի է կալանավորված, այլ չգիտեմ, միգուցե պետք է պատանդի տերմինը օգտագործենք։ Պատանդի կարգավիճակով այս իշխանությունները պահում են Արմեն Չարչյանին։ Առողջապահության նախարարը չի ցանկանում կատարել իր պարտականությունները։ Այստեղ տրամաբանությունը այն է, որ գիտեք ոնց, այն հաճախ լինում է, չէ, երբ ասում են օրինակ, երբ պետք է այս աշխատանքը կատարվի, ասում են արդեն 3 պետք է կատարված լիներ։ Այս ժամկետը դա է, որտեղ խոսքը գնում է ամենահրատապության մասին։ Ես ուղղակի ուզում եմ նաև, այսպես հիշեցնեմ շատ պաշտոնյաների, որ իրենց խղճին է մնալու այս ամենը։ Իրենք այս 3 տարվա մեջ ունեցել են արդեն մի դեպք, երբ մարդու առողջական վիճակի մասին բարձրաձայնում էին, միշտ անտեսվում էր, հետո բերեցին ստիպված են վիճակին, որ մնացական Մարտիրոսյանը նույն։ Նիստը, այո, խոսքը Մամվել Գրիգորյանի մասին։ Իսկ հետագայում ինչ եղավ, տեսանք։ Եվ վստահեցնում եմ ձեզ, եթե առողջական վիճակը նման կեր թույլ չտային, որ քայքայվեր, իրավիճակը կլիներ այլ, բայց ցավոք սրտի պետք է արձանագրենք այսպիսի իրավիճակներ, սիրելի գործընկերներ, լինում են բռնապետություններում, բայց բռնապետություններում էլ ավելի նվազ ձևով է դա արտահայտվում։ Սա քաղաքական հետապնդում էլ չի, սա նորից եմ ասում, սա բռնապետության կլասիկ դրսևորումն է, անզին պատանդ պահելով։